Մեր հայրենակիցներին ովքեր մտնում են հրապարակ Սիրելի հայրենակիցներ դուք այսօր այս շենքում նստած դավաճաններին շատ հստակ ուղիղ եւ խորը ատտակ հասցրեցիք ասելով որ այս շարժումը չի մարել Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք պայմանավորվել ենք մի քանի կարևոր բան, որը միասին առաջկա օրերին պետք է իրականացնենք։ Առաջինը, մենք պայմանավորվել ենք, որ այս չարիքի կառավարության հերացման պահանջը դարձնենք Այսօր մենք պայմանավորվել ենք, որ այս չարիքի կառավարությունը Նիկոլայի իշխանությունով այլևս արև չի տեսնելու։ Այսօր մենք պայմանավորվել ենք, որ պետք է հերացնենք այս չարիքի կառավարությունը և միասին կերտենք հզոր Առաջատար գիտության ժամանակակից բանակով զարգացած տնտեսությունով ազգային պետություն։ Սիրելի հայրենակիցներ, այս պայքարը կանգ չի առնելու։ Մենք երկուշաբթի օրվանից շարունակելու ենք ամբողջ մայրաքաղաքում, այնուհետև մարզերում, նույնիսկ Հայաստանի հեռավոր գյուղերում մեր անհնազանդության բողոքի ակցիաները առանց դադարի նոստոպ ակցիաներով այս չարիքի կառավարությունը պետք է հեռանա և վերջ հարգելի հայրենակիցներ երկուշաբթի օրը ժամը 18:00-ին Կոմիտասի Պրագայի դիմաց սկսում ենք անհնազանդության երթ։ Այդ երթը տարբերվելու է մեր մյուս արժանապատվության երթերից, որովհետև ինքը անհնազանդության երթ է լինելու։ Սիրելի հայրենակիցներ, եւ վերջում, մենք նաեւ միասին պայմանավորվել ենք առանց շտապելու, ինչպես նաեւ առանց հապաղելու Պլանավորված, հետևողական, համառ քայլերի արդյունքում հասնելու ենք այս չարիքի կառավարության հերացմանը։